Այսօր իմ տաղավարում հյուրընկալել եմ Գագիկ Սուրենյանին։ Երբ որ տանում են, առաջանում եմ մոտ հոգուսով եւ ծանրանում եմ, թեթևանալու բան չեն տարել։ Ինչը Գագիկին մոտեցրեց եղանակային կանխատեսումներին։ Իմ մեջ կար ծայր աստիճան հետաքրքրություն մթնոլորտային երևույթների վերաբերյալ։ Արդյոք հնարավոր է մեր ժամանակներում եղանակը պատվիրել։ Եթե ձեր ասացի գոնե 1%-ը լիներ, այդ պրոցեսները այնտեղ չեն լինի։ Ո՞րն է Գագիկ Սուրենյանի սիրո եղանակը։ Ամառը սկսվում է սիրո մի ուրիշ շրջան։ Այդ է իմ սիրո եղանակն է արդեն։ Խորհուրդ, որը Գագիկ Սուրենյանին տվեց մեր շատ սիրելի Օֆելիա Համբարձումյանը։ Եթե մի օր հանկարծ քիթդ ծծես, այդ ժողովուրդը ոնց որ քեզ բարձրացրել է, այնպես էլ կբրախի դաշտերը եւ գեթ մի չոբան չի համաձայնվի քեզ արածեցնի։ Ո՞վ է Գագիկ Սուրենյանի անակնկալ հյուրը։ Ո՞վ է նամակի հեղինակը եւ ինչ խոսքեր են թաքնված նամակում։ Մեքենայից իջար, բարևեցիր, ջերմորեն գրկեցիր, գարունը իմ հոգու եղանակն է։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։